Արգելի արտաշացիներ, սիրելի հայրենակիցներ, մեզ համար մեծ պատիվ է այսօր այստեղ գտնվել։ Ես իմ գործունեության գրեթե ողջ ընթացքում պայքարել եմ նաև ձեր հայտնի հայրենակցի կեղեքիչ գործողությունների դեմ և մշտապես տարբեր ահաբեկումներ, հարցակումներ են ծրագրվել, բայց մենք դիմակայել ենք։ Ես կարծում եմ, որ ժամանակն է, որպեսզի յուրաքանչյուրդ ձեր ներսում թոթափեք այն վախերը, որոնք վերջին երկու օրերին մենք շարունակ դիտարկում ենք տարբեր քաղաքներում և մարզերում։ Արենիում, Վայքում մեզ կաշկանդված հայրենակիցներ պատերի տակից մոտենում և ասում են, որ վախեցած են տեսախցիկներից և այլն։ Ես կարծում եմ, որ վերջին 6 ամիսներին տեղի ունեցած գործընթացները գոնե այլևս մեզ պիտի այլ հոգեվիճակի բերեն և վախերը այլևս տեղ չպիտի ունենան մեզանում։ Վերջին 2 օրերի այս մեկնարկած քարոզարշավը ընդհանուր շատ բացասական տպավորություն է թողնում։ Մինչդեռ ընտրությունները մեզանում միշտ հույսի, հավատի, սպասումների առիթ պիտի լիներ։ Եվ այդ նեգատիվին, այդ բացասականին մենք պատասխանում ենք մեր վերած լուսավոր մտքերով, լուսավոր նպատակներով, լուսավոր ուղերձներով։ Մենք ձեր չարությանը պատասխանում ենք բարությամբ, մենք ձեր զենքերին պատասխանում ենք մեր մտքերով, մեր գաղափարներով, մեր լուսավոր նպատակներով։ Նրանք, ովքեր կհանդգնեն մեր պետության դեմ վերստին զենք բարձրացնել, մենք նրանց կասենք, որ զենքը տեղ չունի մեր քաղաքական կյանքում, որովհետև դրա համար ունենք քաղաքական միտք, լուծումներ, որոնք բացառում են զինված գործողություններն ու այսպես կոչված ապստամբությունները։ Դեկտեմբերի 9-ին մենք կատարում ենք ընտրություն վաղվա և երեկվա միջև, ապագայի և անցյալի միջև, խավարի և լույսի միջև։ Ես կարծում եմ, որ լույսը, որտեղ էլ որ գտնվի, ինչ չափով էլ որ գտնվի, ցրելու է խավարը։ Եվ այնպես ինչպես մի հոգով Էդմոն Մարուկյանը 2012 թվականին դարձավ մեծ համապետական կուսակցություն, ուժ, ներկայություն ազգային ժողովում, այնպես էլ այս ընտրություններում, իր այս հավակնոտ թիմով, մենք բոլորս պատրաստվում ենք լուսավորել Հայաստանը մեր թիմով, մեր նպատակներով, մեր ծրագրերով։ Ի տարբերություն մյուս քաղաքական շատ ու շատ մեր մրցակից այսպես կոչված ուժերի, մենք հանդես ենք գալիս թիմով, եթե լսում եք մեր ելույթ ունեցողները մշտապես թիմի մասին են խոսում և ոչ անհատների։ Մեր այսպես կոչված մրցակիցներից շատերը անձերի շուրջ ձևավորված ուժեր են։ Այդ անձերին հանում ես, մարդ չի մնում կողքը։ Այդ անձանց շուրջ ձևավորված կապիտալը, փողը հանում ես, մարդ չի մնում կողքը։ Հանրապետական, բարգավաճ, նույն պատկերն է։ Իրականում մենք ձեր փողերին պատասխանում ենք մեր նպատակներով, մեր գաղափարներով, մեր ծրագրերով։ Մենք տեղի ունեցած հեղափոխությանը պատասխանում ենք համակարգային լուծումներով, որոնք ձևավորել են մեր
գործընկերները, ովքեր թիմ են դարձել մեզ հետ եւ վճռականություն առաջիկա խորհրդարանական ընտրություններում հանդես գալ մեկ թիմով, մեկ դրոշի ներքո եւ ձեզ ներկայացնել ձեր ձայնը դառնալ ապագա խորհրդարանում։ Դեկտեմբերի 9-ին ընտրում ենք լույսը, դեկտեմբերի 9-ին ընտրում ենք լուսավորը, դեկտեմբերի 9-ին ընտրում ենք Հայաստանի ապագան, եւ ես կարծում եմ, որ երկու կարծիք չի կարող լինել, որ մենք մերժելու ենք անցյալը, թաղելու ենք մեռելներին, նրանք ովքեր շարունակում են պատերի տակ հոխորտալ, իրենց մասին իմացնել տալ, եւ կարծում եմ, որ նրանց հիշատակը հավերժացնելուց հետո մենք բոլորս միասին լծվելու ենք մի գործի՝ լուսավորելու ենք Հայաստանը։ Եկեք միասին լուսավորենք Հայաստանը։ Լուսավոր, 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 լուսավոր.